Շնորհակալություն, պարոն Քոչյան, պարոն Գյուլարյանը կարծում շատ մանրամասն եւ լավ ներկայացրեց եւ ես հուսով եմ իհարկե, որ այո, կառավարության մեր գործընկերները եւս հետեւում են այս նիստին ու UFC-ն ու MMA-ի առհասարակ հիմա դե UFC-ն MMA-ի լիգա է որպես այդպեսին, հիմա աշխարհի ամենապոպուլյար սպորտաձևերից մեկն է, եթե ոչ ամենապոպուլյարը, սա անկեղծ եկեք խոսենք։ Ու միանշանակ շատ լավ կլինի, որպեսզի այդ մարզաձևը Հայաստանում հնարավորինս ավելի մեծ հնչեղություն ստանա, ավելի շատ զբաղվողներ լինեն, ու կարծում սա ևս մեկ օրինակ կլինի ու շատ կնպաստի, որպեսզի մենք կարողանանք արդեն կայացած չեմպիոն մարզիկների բերենք դարձնենք Հայաստանի քաղաքացի, ազատելով նրանց այո բանակում ծառայությունից, դա միանշանակ ևս մեկ մեծ էսպիսի քայլ կլինի այն ուղղությամբ, որպեսզի էլ ավելի մեծ ճանաչողություն ունենա սպորտաձևը, էլ ավելի շատ զբաղվողներ լինեն, հենց անվտանգային միջավայրի տեսանկյունից, պարոն Քոչյան, շատ կարևոր է, որպեսզի թե մեր պահեստազորը, թե մեր ապագա նորակոչիկները եւ մնացածը ունենան ինչ-որ մի հատ սպորտային այդ անցյալ կամ բեքգրաունդ կոչված անգլերեն, դա շատ ավելի օգտակար է ծառայության ժամանակ։ Պատկերացնում եք մեր աշխարհազորի կամ պայստազորի ձևավորման ընթացքում նման մարզիկների, թեկուզ կարճատև մասնակցությունը զորահավաքների փոքր խմբերին։ Կարծում եմ դա մեր ապագայում քննարկվելիք թեմաների մեջ կլինի, պարոն Գելոյան, ինքը շատ կարևոր պոտենցիալ ունեցող խնդիր է, որի լուծմանը, եթե նկատեցիք, հանձնաժողովում դրական են տրամադրված միարժեք